Պուտինը անդադար մախաղեր արեց, փորձարկումներ արեց իր հրթիռների, վերջի այդ փորձարկումը որ արեց, թվավոր այդ հրթիռը միջուկային շարժիչով աշխատում, այսինքն վառելանյութ ոչ թե ինչ որ մի նորմալ հրթիռի վառելանյութը, որ պիտի սպառվի ինչ որ ժամանակից հետո, սա կարող է շատ օրեր, շաբաթներ ինքը անդադ թռնի եւ իրենք ինչպես էին վախեցնում ամերիկացիներին կամ ընդհանրապես արևմուտքին, որ սա կարող է երկար ժամանակ իր ուրեմն ուղղությունը փոխի, թաքնվի, ինչպես ասած, սարերի հետևում եւ այլ ու ձեզ խփի։ Իհարկե մի քիչ հիմարություն է երկու իմաստով, որ cruise missile կոչվածը, այսինքն թևավոր հրթիռը դա բալիստիկ հրթիռ չի եւ օթանավի արագության պատրանում, այն էլ ոչ ձայնից արագ թռչող օթանավի արագության պատրանում, ուրիշ խոսքով դրան խփելը հեշտ է։ Բայց ամենահիմնական խնդրեմը այս հրթիռն է, որ իրենք այս բանը եւ ամերիկացի եւ ռուսները 60-ականներին միանգամ ասել են, փորձել են, հասկացել են, որ աննարին գործա, որովհետեւ նախ ինքը անիմաստ բան է։ Եթե կարող ես ուրիշ շրթիրով խփես բալիստիկով, ինչի համար սա պիտի սարքես, որը շատ ավելի դժվար է սարքել, փոքր հրթիռի մեջ միջուկային ինչ-որ բան դնես, էներգիա առաջացնող, հա, ատոմակայան, այսպես ասենք, դնես փոքր հրթիռի մեջ, որ նա այդ հրթիռը անդադ թռնի, որ ինչ, այսինքն առանց դրա էլ կարող ես ամբողջ աշխարհը ուզած կետը աշխարհի խփես, ինչի է պետք է այսպիսի մի բան։ Մանավանդ որ էկոլոգիական փորձանք է սա, ընդհանուր թռելու ընթացքում ամենտեղ այդ չեն կարողանում դա պահել, այսինքն իր ռադիոակտիվ մատերիալները թափում են ամենտեղ։ Հիմա ռուսների ասած են, որ ինչ տարբերություն, մեկը խփելու ենք, եթե խփում ենք դրանով, ասենք Լոնդոնին, մեզ ինչ որ Փարիզի կամ Լեհաստանի վրա ինչ որ ռադիոակտիվ մի բան կգա, հա, բայց իր իմաստով հիմարություններից բացի է, որ դու փորձարկելու ժամանակ դու քո երկրի վրա ես այդ բոլոր բաները թափում, ռադիոակտիվ մատերիալները, հետո որ ընկավ դա ոնց որ dirty bomb է, այսինքն մի հատ միջուկային զենք է, որը հա միջուկային պայթյուն չի առաջանում, բայց դու աղտոտում ես ամեն ինչը այդտեղ ռադիոակտիվ մատերիալով, հա։ Այս ինչպես ես դու պատկերացնում, պիտի սա պահես սրտիները, պիտի անընդհատ փորձարկես եւ այլն։ Ու 60-ականների երկու երկրներ սովետական միությունն Ամերիկան բազմացած այս բարձ։ Հիմա սրանց պետքա փող աշխատել, նոր բան հորինել, Պուտինը ինչ որ բան տալ, ոնց որ միլիարդները, ոնց որ ասում են, յուրացնել, նորից հետ են եկել այս նույն գաղափարին եւ ինչ որ բան են փորձարկել։